Բարի օր բոլորիդ։ Սիրելիներս, ստացել եմ Թեմուից հաջորդ պատվերներս, նախ հերթով ցույց տամ։ Այստեղ փողաթափեր են։ Ահա տեսնում եք։ Ամառային Այս անգամ պատվերը երեքը միանգամից է եկել, բայց կան պատվերներ, որ եկել է փոստով, փոստով պետք է գա, էլի։ Ինձ մոտ ցույց է տալիս այդտեղ, թե ինչ է գրված, այս մի մասը Onyx ընկերությունն է բերել, իսկ մյուսը գոցները, սրբիչները և ծածկոցը ինձ մոտ ցույց է տալիս, որ ցամաքային ճանապարհով է եկել և դա պետք է փոստով առաքվի։ Իսկ այս մնացած ապրանքները Onyx ընկերությունն է բերել։ Բավականին է շուտ եկավ պատվերներս։ Սա էլ այս տեսակ հողաթափեր։ Հիմա հողաթափերը այս երեքն են։ Այստեղ հերթով ցույց տամ, մի քիչ շտապում եմ, շատ գործեր ունեմ, սիրելիներս, բայց որոշեցի ձեզ ցույց տամ։ Այս տեսակ պայուսակ է, ինքը շատ թեթև, հարմար, ահա։ Սրանք շատ լավ որակի են, իրենք որոշեցի, որ երեքը միանգամից մեծը, միջինը և փոքրը գնեմ։ Տեսեք, մեծը, միջինը և փոքրը։ Իրենք շատ լավն են։ Մի հատը բացեմ։ Այստեղ։ Ինքը ներժից է։ Նորից դնեմ իր տեղը։ Երեք հատ է։ Իմ համար շատ պետքական իր է, ահա, որ մեր բոստան ենք ասում, որ քախան ենք անում, իրենք այս, որ նստած եմ անում, ամրացնում եմ ծնկներիս, որպեսզի հողի վրա չցավա ծնկներս, ահա, շատ հարմար, նաև տրված, նաև շինարարները կարող են օգտագործել սալիկներ խփելուց, ինքը շատ հարմար է, հան, այստեղ պոկվում է և ամրանում է։ Մի անգամ ցույց կտամ։ Ահա։ Շատ լավ է սրանք։ Այստեղ կախիչներ են, իրենք 10 հատ սրբիչների համար, ահա, այս տեսակ։ Այստեղ մազակալ է։ Այ դնեմ այստեղ։ Սա ամենակարևորը, շատ էի սպասում, իրենք զիպ տոպրակներ են, այստեղից էլ կարող եմ բացել, բայց այստեղից ցույց տամ։ Իրենք շատ լավ հարմար, մի հատը ցույց տամ։ Այսօր կանաչիներն է պետք է սառցախցիկ դնեմ, իրենք զիպ տոպրակներ են, շատ հարմար, իրենց, ահա, տեսեք, այստեղ է, էլ առանձին թղթով չեմ գրի կպցնի, այստեղ տեսեք, արդեն այս հատվածի վրա կնշեմ, կգրեմ, համեմ է, թե մաղադանոց կամ խառը, ինչ որ ցանկանաք կարող եք դնել։ Սա կարծեմ M-ն է, կա S-ը, M-ը, XL-ը, այս տոպրակների տարբեր չափսերը։ Իրենք շատ որակով էին, դուրս եկան։ Սա դիմահարդարման համար արդեն տեսնում եք, դիմահարդարման իրերը իր մեջ դնելու համար փոքր տոպրակի նման, ահա։ Բավական է մեծ է։ Ուղղակի որ ճմրթվել է, իր ձևը կորցրել է, բայց ինքը շատ լավն է, այս ձև։ Սա ևս տոպրակ է, շուկա գնալու համար շատ հարմար և պինդ կտորից։ Ահա, տեսեք, շղթայով շատ հարմար։ Էլ չբացեմ, սրանք, այս մազի ռեզինները ցույց տամ, 10 հատ, բավականին լավ որակի են, 10 հատ սրանից է, այս տեսակ մազակալներ, ճիշտն ասած, ես պատկերացնում էի ավելի մեծ, այս չափսերը չէի նայել, բայց այս տեսակ էլ է հարմար, հիմա գիտեք նորաձև է և օգտագործում եմ։ Եվ այս տեսակը, մի տեսակ էլ կա, ահա, սրանք ավելի լավն են, էլի մազակալներ են։ Սևը և բեժովին։ Մազերի հետ կապված, սա էլ կեղծամի նման մի բան է, ինքը ռեզինա նման է, մի հատ ցենց թափ ենք տալիս, որպեսզի իր ձևը ստանա, մազակալ է, ինքը շատ հարմար։ Սա էլ դնեմ այստեղ, հիմա սա էլ, տեսեք ոնց է ճմրթվել, գազի համար է, սիրելիներս, քանի որ հիմա արդեն մեր կանանց համար արդեն սկսվել է պահածոների սեզոնը, սրանք գազի համար շատ լավ հարմար է, որպեսզի գազը վրան բան չթափվի, չփչանա։ Այս ալյումինե, մի հատ բացեմ, ինչպին է փակված, այստեղից էր, ճմրթվել է, բայց ոչինչ, կուղղեմ, ահա, արդեն հուսով եմ հասկացաք, չէ՞, տեղադրում ենք այդ գազի վառարանի վրա, գազօջախի։ Այ դնեմ այստեղ, հա, այս տեսակ սաներ է, մի քիչ ավելի փոքր չափսի։ Այստեղ մնաց, հա, այստեղ էլի հայլի է, անցած անգամ էլ էի գնել, ինքը նայեմ որ գույնն է, հա, վարդագույնն է, ինքը էլ չբացեմ, նայեմ մի հատ հայլին, ահա։ Հասանք բացի երեսներին, տարբեր չափսերի և այս որակը շատ է դուրս եկել, սիրելիներս, այստեղ շղթայով, ահա տեսնում եք, մեկը, սա հաջորդը, և սրանք տարբեր չափսերի են, սրանք, հա, ավելի այս տեսակներն են, երկարոտ մի փոքր, մի զույգը, սա ուրիշ որակ է, բայց էլի այս գույների մեջ, այս գույնի ծածկոց, նոր ասեցի, ծածկոց էլ եմ պատվիրել, բայց է փոստով։ Սա այս տեսակ է։ Ուզում եմ փափկությունը զգում եք, տեսնում եք։ Ահա։ Էլի շղթայով, իրենք շատ լավ են։ Սա մեկը, սա էլ հաջորդը։ Այս մեկը ավելի լավ է։ Ինքը շատ մեծ։ Տեսնում եք, որքան լավն է իր կտորը, փափկությունը։ Եվ այս հաջորդը։ Իր հետևի մասում է այս գույնն է կտորը։ Եվ էլի շղթայով է, չէ՞։ Ահա, հա։ Սա է իր շղթան։ Այստեղ մնաց, սա էլ ամառային կանանց համար իր շալվարով, բրիջիով, բրիջի ենք ասում, և իր բլուզկայի հետ, վերնաշապիկ։ Ինքը շատ փափուկ կտորը, թեթև։ Ահա, այսքանն էր, սիրելիներս, սպասեմ մնացածը փոստով է գալու, ծածկոց է և սրբիչ ու ցամկոցները։ Իրենց ծավալի համար գրել էին, որ միասին չեն առաքի, պետք է ցամաքային ճանապարհով գա հաջորդ այդ ծածկոցը և ցամկոցները, ցամկոց ու սրբիչները։ Հենց, սիրելիներս, հուսով եմ ձեզ դուր եկավ։ Այս անգամ ավելի շատ էի գնումներ կատարել։ Այս ձև մոտիկից ավելի գեղեցիկ երանգների մեջ է ինքը։ Շատ թեթև, հարմար հողաթափեր են։ Էլի Թեմուի հետ կապված ինչ որ հարցեր ունեք, գրեք, սիրով կպատասխանեմ, սիրելիներս։ Բայց միտեղ արտիկուլ էիք ուզել, գրել էի իր համարը, YouTube-ը ջնջել էր արտիկուլը, այդ թվերը որ գրում ենք, YouTube-ը ջնջում է, չգիտեմ ինչու։ Դրա համար ես ասել եմ, որ եթե այս տվյալ ապրանքը ձեզ հարկավոր է, գրեք բարձի երեսներ և իրենք ինչ տեսակ ասես կբերի, սիրելիներս, և այդտեղ ընտրություն կկատարեք։ Արտիկուլը անպայման չի որ գրեմ։ Նույնը հողաթափեր, գրում եք հողաթափեր, կանացի հողաթափեր, և ինչ տեսակ ասես բերում է։ Եվ մնացածը նույնպես։ Բիժուները, մազակալները, բոլոր, ինչ որ ցանկանում եք, գրում եք և ինքը բերում է։ Կարևոր չի, որ արտիկուլը նշեմ, այս տեսակ է, որ գրեք, ինքը կբերի սաղ։ Այդ էջի վրա կբացվի և ինչ գնում ուզենաք կկատարեք, սիրելիներս։ Դե, ցտեսություն բոլորիդ, էլի եմ ասել, օգտվեք զեղչերից, կուպոններից եմ ես հիմնականում օգտվում, իսկ կա անվճարը, որ ասել եմ 2-ից 3 ապրանք անվճար, բայց այդ դեպքում պետք է դուք գնումներ կատարեք 16,000 դրամի, որպեսզի դուք անվճար նվերները ստանաք։ Իսկ դա հարմար չի, որովհետև ապրանքի գները շատ թանկ է լինում, այդ 3-ը, որ անվճար է գալիս, իրենք այդ ապրանքի միջից, կոպիտ ասած, դուրս են գալիս իր գների համեմատ, էլի։ Հուսով եմ հասկացաք, բայց որ կուպոններով է, որ կուպոն է տալիս, կուպոնը, որ դաշտ է գալիս, մի անիվի նման դաշտ է, ինքը պտտեցնում եք և երկու ապրանք եք գնում, և այդտեղ բացվում է 13, գալիս է կուպոնների դաշտը մտնում է, գալիս է 13 է գրվում, և այդտեղից կարող եք դուք օգտվել, 1600 դրամի գնում եք կատարում, հենց ինքը 1600 դրամի արդեն ձեզ տալիս է, 8000 դրամի ապրանք կատարեք, որպեսզի կարողանաք այդ ամբողջից օգտվել, մի ապրանք չեք կարա գնեք այդ կուպոնները տալուց հետո։ Հուսով եմ պարզ բացատրեցի, սիրելիներս, դե այսօր այսքանը, էլի սպասենք հաջորդ գնումներից, շատ ավելի շատ գնումներ է և շատ գեղեցիկ ապրանքներ որակով, արդեն մի քանի օրից կգա համարյա ամսվա վերջ, մոտենում է սեպտեմբերի 1-ը և արդեն պետք է դպրոցական գնումներ և հարմար իրեր պատվիրել, սիրելիներս։ Այդ դեպքում ես գրիչներ եմ պատվիրել և ամենաշատը բոտասներ, սպորտային կոշիկներ, որ հիմա արդեն շատ ակտուալ է բոլորիս մոտ և մեծ փոքր արդեն հագնում ենք այդ սպորտային, շատ հարմար է և թեթև այդ սպորտային կոշիկները։ Դե, սիրելիներս, ցտեսություն, կհանդիպենք էլի շատ շուտով։